վարման կարգի վերաբերյալ Էդմոն Մարուկյան։ Պարոն Միրզոյան, ես ուզում եմ անդրադառնամ երեք տեղի ունեցածին. Սահմանադրության 104-րդ հոդվածի 2-րդ մասի համաձայն ազգային ժողովի նախագահը ապահովում է ազգային ժողովի բնականոն գործունեությունը։ Ես ուզում եմ ձեզ հարց ուղղել, թե ինչու դուք չեք ապահովում ազգային ժողովի բնականոն գործունեությունը, կապված այն իրավիճակի հետ, որ ազգային ժողովի 1/4 ստորագրություններ են հավաքվել և հանձնաժողովը ըստ էության չի կարող գործել, այսինքն իրավունքի ուժով ստեղծված հանձնաժողովը, որը դուք հայտարել եք, որ որևէ խնդիր չկա, այն ստեղծված է եւ այն պետք է գործի, մենք ունենք քաղաքական կամք դեկտեմբերի 5-ին, այդ հանձնաժողովը փաստորեն չունի կազմ եւ խորհրդարանի ցանկացած հանձնաժողով, մշտական, ժամանակավոր, քննիչ հանձնաժողով, եթե չի գործում, նշանակում է խորհրդարանի ինչ-որ մարմին չի գործում։ Եթե ինչ-որ մարմին չի գործում, նշանակում է խորհրդարանի նախագահը չի կարողանում ապահովել խորհրդարանի բնականոն գործունեությունը։ Ինչ է պատճառը, պարոն Միրզոյան, ինչով ձեզ օգնենք, որ կարողանաք բնականոն գործունեությունը ապահովել, պարոն Միրզոյան։ Հարգելի պարոն Էդմոն Մարուկյան, ես ձեր օգնության կարիքը բնավ չունեմ, կարծում եմ, որ փորձված իրավաբան, դուք պետք է շատ լավ հասկանայիք, որ ազգային ժողովի նախագահը այդ քննարկվող հարցի առնչությամբ իր իրավասությունների շրջանակներում ինչ պարտավոր էր եւ կարող էր անել, արել է։ Մնացյալը, թիվը հաստատելու մասին ազգային ժողովի որոշման նախագիծը քվեարկվում է ազգային ժողովի լիագումար նիստի ընթացքում։ Պատգամավորները իրենց քվեարկության մեջ ազատ են, կարող են քվեարկել կողմ, դեմ, ձեռնպահ, կարող են չքվեարկել, ինչպես եւ որևէ այլ օրենսդրական նախաձեռնության դեպքում։ Մեղադրել ազգային ժողովի նախագահին պատգամավորների քվեարկության որևէ այս կամ այն արդյունքի մեջ նշանակում է, ինձ թվում է, ընդհանրապես լավ չհասկանալ սահմանադրության տրամաբանությունը։ Ես ձեզ խորհուրդ կտայ, եթե դուք օգնություն եք առաջարկում, դիմել այլ իրավաբանների օգնությանը ձեր համար այս հարցը պարզելու համար։ Վարման կարգի վերաբերյալ Էդմոն Մարուկյան։ Պարոն Միրզոյան, ըստ ձեր պատասխանի դուրս է գալիս, որ դուք ոչ թե քաղաքական որոշում ունեիք որպես թիմ, այլ ուղղակի դուք ուզում էիք, որ ստեղծվի այդ հանձնաժողովը եւ ունենա կազմ, բայց պատգամավորները ազատ են քվեարկել եւ նրանք քվեարկել են եւ այդ կազմը տապալվել է եւ չի հաստատվել կամ չեն մասնակցել քվեարկությանը։ Չնայած այն հանգամանքին, որ ձեր խմբակցության ղեկավարը հայտարարել է, որ մենք դեմ ենք քվեարկելու, հետո հայտարարեց, որ մենք չենք քվեարկելու։ Եվ նաեւ դուք հայտարարություն եք արել որպես քաղաքական թիմի նաեւ կարևոր ներկայացուցիչ, որպես ԱԺ նախագահ, որ քաղաքական խնդիր չեք տեսնում, այսինքն թիմը խնդիր չի տեսնում, եւ հանձնաժողովը կարող է գործել, եւ քննիչ հանձնաժողովը պիտի գործի, եւ որևէ կասկած փառատելու մենք խնդիր չունենք։ Ձեր դեկտեմբերի 5-ի հայտարարությունը կարևոր է, կարծում եմ խոսքի արժեքը կարևոր է, որ մարդը պետք է իր խոսքը առաջին ինքը հարգի իր խոսքը, էլի։ Հիմա դուք այդ հայտարարությունն արել եք, երեք հարց ու պատասխանի ժամանակ բարձրացրեք, որ դուք քաղաքական որոշումով եք ըստ էության տապալել հանձնաժողովի ձևավորումը, բայց հիմա դուք ինձ պատասխանում եք, որ պատգամավորները ազատ են քվեարկել, ուզում եմ ասել, քաղաքական որոշում է դա եղել, թե հարգելի պարոն Էդմոն Մարուկյան, մի անգամ էլ եմ ասում, դուք ըստ երևույթին լավ չեք հասկացել երեկվա վարչապետի ասածը, ճիշտ հակառակը, քաղաքական խոսակցությունը, այդ թվում եւ ԿՊ վարչությունում, այդ թվում եւ քաղաքական թիմի, քաղաքական կամքը եղել է օժանդակել այս ձեր կողմից կասկածի տակ դրվող կամ ուսումնասիրելու ցանկություն հայտնած այդ ոլորտի վերաբերյալ հարցերը, օժանդակել այդ քննությանը, ճիշտ հակառակը, մենք քաղաքական կամք ենք ունեցել գնալ մինչև վերջ, ուրիշ բաներ ասում վարչապետ, ասում էր ընթացքում պարզվեց, որ իրավական խնդիրներ կան այս հանձնաժողովի գործունեության համար, իրավական, ազգային ժողովը, ֆրակցիայից էլ երեք խոսեցին, ազգային ժողովը ըստ էության զանազան մեկնաբանությունների համաձայն մեր համոզմամբ, նաև իրելնելով իրավաբանների խորհրդ կարծիքներից, իրավասու չի այդ հարցը քննել, սա է ամբողջը, դուք սխալ եք հասկացել, իսկ մենք մեր հայտարարությունը ինչպես միշտ տեր ենք եղել, այնպես էլ հիմա ենք տեր։ Վարման կարգի վերաբերյալ Լիլիթ Մակունց։ Հարգարժան պարոն Մարուկյան, դեմ դիրքորոշումը կարող է արտահայտվել ինչպես դեմ քվեարկելով, ձեռնպահ քվեարկելով կամ ընդհանրապես քվեարկությամբ չմասնակցելով, այնպես որ այստեղ որևէ խնդիր առնվազն ես չեմ տեսնում։ Ինչ վերաբերում է քաղաքական որոշումներին, նորից եմ ասում, որ մեր դիրքորոշումը
դիրքորոշման ելակետը եղել է իրավականը, եղել է օրենքների շրջանակում սահմանադրությանը և գործող օրենքներին հետևելը, և մենք հակառակը կարծում ենք, որ քաղաքական որոշումները, մասնավորապես ձեր խմբակցության կողմից, չեն կարող ավելի գերադասելի լինել իրավական կարգավորումներից, այնպես որ ոչ և բնավ չի կարող նմանվան լինել, այստեղ բացառապես գործ ունենք իրավական գործընթացների հետ, շնորհակալություն։ Վարմակարգի վերաբերյալ Էդմոն Մարուկյան։ Պարոն Միրզոյան, դուք երեք անգամ ձեր խոսքում լսեցիք, որ դուք լավ չեք հասկացել, ես ձեզ հորդորում եմ, որ մնաք կորեկտության սահմաններում և չփորձեք վիրավորել, և երեկվա վիրավորանքների համար ընդդիմությանը ձիու հետ համատելու հետ կապված նաև պետք է ներողություն խնդրեք, բայց ես ուզում եմ ասել հետևյալը, մենք ամեն ինչ լավ հասկացել ենք, երի դուք չեք կարողացել գիտակցել ձեր դերը այս խնդիրը լուծելու համար, և ձեր դերը հետևյալն էր, որ դուք պիտի ապահովեիք հանձնաժողովի ձևավորումը։ Ավելին, պարոն Միրզոյան, ձեզ եմ ասում, ինչ չեք լսում, ուրիշ տեղ եք խոսում, պարոն Միրզոյան, դուք պիտի ապահովեիք հանձնաժողովի ձևավորումը, պրոցեսը, որտեղ դուք եք բնականոն գործնեության պատասխանատու, դուք երեք օր ժամանակ ունեիք փաստաթղթերը իրավական փորձաքննության ենթարկելու և նոր հայտարարելու հանձնաժողովի ստեղծման մասին, դուք ստուգել եք փաստաթղթերը և հայտարարել եք հանձնաժողովի ստեղծման մասին, որից հետո Երևանի իրավական ինչ-որ իրավաբաններ ձեզ ասում են դուք իրավունք չունեք, այսինքն պարոն Միրզոյան, ազգային ժողովը դուք իջեցնում եք Երևանի իրավականից ցածր մակարդակի, իրենք են որոշում ազգային ժողովը ինչ իրավունքներ ունի, ինչ իրավունքներ չունի, ինչ հանձնաժողով կարող է ստեղծել, ինչ հանձնաժողով չի կարող ստեղծել։ Ձեր ժամանակը սպառվեց, պարոն Մարուկյան, ես աշխատում եմ, կաշխատեմ, որ իմ այս անդրադարձ այդ հարցին լինի վերջինը, չգիտեմ դուք ինչքան ինչ նոր նյուանսներ կփորձեք սխալ լույսի ներկայացնել, ես կարողանամ արձագանքել թե չէ, բայց կաշխատեմ այլևս չարձագանքել։ Նորից եմ ուզում ձեզ հիշեցնել, այս օրենքում, որի վերնագիրն է ազգային ժողովի կանոնակարգ սահմանադրական օրենք, այո, դուք էլ ունեք օրինակը, լսեք մինչև վերջ, նշված է, որ ազգային ժողովի նախագահը, եթե քննիչ հանձնաժողովի նախաձեռնության տակ ստորագրած պատգամավորների թիվը, և եթե մի քանի այլ տեխնիկական ըստ էության բաղադրիչ ապահովված է, ազգային ժողովի նախագահը հայտարարում է քննիչ հանձնաժողովի ստեղծման մասին, քննիչ հանձնաժողովը ստեղծում է, պարոն Մարուկյան, հա հիմա սուս մնացեք, մի հատ ես էլ խոսեմ, ձեր ասածին եմ անդրադառնում, այլ իրավասություն ազգային ժողովի նախագահը չունի, ազգային ժողովի նախագահը չի կարող իր հայեցողությամբ որոշել, սահմանադրական է այն, սահմանադրական չէ, իրավաչափ է, իրավաչափ չէ, նպատակահարմար է, նպատակահարմար չէ, չունի այդպիսի լիազորություն, և հանձնաժողովն էլ դուք պետք է որ լավ իմանաք, ստեղծվում է ոչ թե ազգային ժողովի նախագահի հայտարությամբ, այլ ազգային ժողովի նախագահին այդ փաստաթղթերը ստորագրելու պահից, ազգային ժողովի նախագահ ընդամենը բարձրաձայնում է այդ փաստը, ընդամենը, մնացածը, պարոն Մարուկյան, արդեն մանիպուլյացիաների ոլորտից են իմ կարծիքով։ Վարմակարգի վերաբերյալ Համազարդ Դանելյան։ Շնորհակալություն, պարոն Միրզոյան, ես խոսք վերցրեցի, որովհետև իմ խոսքին անդրադարձ եղավ և հերթական անգամ նենգափոխվեց այն քաղաքական ուժի ղեկավարի կողմից ու ներկայացուցիչը այստեղ մեկ այլ պատգամավորի ասեց դուք շատ փոքր մարդ եք։ Իմ խոսքը եղել է ալեգորիկ, ձյու հետ համեմատություն, այո, դա խոսք է հանրահայտ, ինչպես որ օրինակ խոսք է, որ ոչ դոկը անգլերենում, որ ասում, որ օրինակ նույն ընդդիմությունը դա պահապան շուն է, կամ ազգային ժողով, որ ինձ դիր մարմինը, այնպես որ այդպես պետ չի շատ խորը վիրավորվել և փորձել լրատվամիջոցներին, հետո մի գուցե դեսպանատներին առաջ տանել են ձեր միտքը, թե ընդդիմությունը այնքան խեղճացած է հիմակվա Հայաստանում, թե այնքան դժվարությունների է հանդիպում, թե այնքան անհանդուրժողական է խոսքը, այո, եթե դուք ալեգորիկ խոսք չեք կարողանում հասկանալ, եւ այդ խոսքը ուղված է շատ կոնկրետ մարդու, ոչ թե մի տարածեք ամբողջ ընդդիմության վրա, եւ եթե ներողություն եք ուզում խնդրել, կարգավորեք ձեր ռետորաբան, ձեր ժամանակը սպառվեց, և մի փոքրիկ անդրադարձել, մի վարկյան, կորեկտության կոչ եք անում ինձ, պարոն Մարուկյան, նայեք, ընդհանրապես, մի րոպե էլի, պարոն Մարուկյան, մի վարկյան, Մարտին Քիրյան մի քիչ բան կանի էլի, տիրապետի, նայեք, կորեկտության մասին խոսենք, հրապարակավ շատ ուղիղ և շատ անկեղծ խոսում ենք, կորեկտությունից,
դուք երեք հայտարում եք, որ ես միակողմանի ձեզ նախազգուշացում եմ տվել։ Պարոն Մարուկյան, հանուն արդարության, Փառք Աստծո ամեն ինչ տեսագրված է եւ այսքան ներկաներ կան։ Ժորտ Միվարկյան, Միվարկյան, հանուն արդարության, երբ որ դուք խոսում էիք, եւ այնքան էլ ականջահաճո չէր գուցե պարոն Ռուբինյանի համար, պարոն Ռուբինյանը ուշադիր, հանգիստ, առանց ընդհատելու լսում էր։ Երբ որ ի պատասխան պարոն Ռուբինյանն էր խոսում, դուք այդտեղից իջաք, եկա կանգնեցիք այստեղ, ցավը տանեմ Միվարկյան, եկա կտեղ կանգնեցիք, գնում էիք, ինչ եկան, չգիտեմ, եւ սկսեցիք զուգահեռ խոսալ, գոռալ եւ խանգարել պարոն Ռուբինյանի խոսքը։ Ես որպես ազգային ժողովի նախագահ, ով պարտավոր է, ինչպես դուք քիչ առաջ հիշատակեցիք, ապավել ազգային ժողովի բնականոն գործունեությունը եւ աշխատանքները, այդ առարկի համար ձեզ հայտարարեցի նախազգուշացում։ Դուք ինձ մեղադրեցիք միակողմանի լինելու մեջ, բայց ես կարծում եմ բոլորի համար ակնհայտ է, որ խիստ անարդար կլիներ, եթե նույն դրվագի համար ես պարոն Ռուբինյանին էլ նախազգուշացում հայտարարեի։ Ինչի՞ մ այնպես, որ այդ կոռեկտությունը, այդ դուք այս մասին արդեն վարման կարգի վերաբերյալ խոսել եք, մյուսին էլ գրանցվեք, կոռեկտությունը պիտի ընդհանուր լինի։ Ժորժ ջան, ես առաջարկում, քանի որ ես ծավալված քննարկումը կապ չունի կոնկրետ նախագծի հետ, այնուամենայնիվ եկեք քվեարկենք, քվեարկությունից հետո, այո, այո, լսել եմ Տիկին Սամսոնյան, այո, ձեզ էլ պարոն Պետրոսյան, ձեզ էլ Տիկին Զորապյան, Տիկին Մակունցնել էր ուզում կարծես, թե Սոս Ավետիսյանն էր ուզում, պարոն Իգիթյանը, Միքայել Զոլյանը, հիմա բոլորս կխոսենք, ես չգիտեմ ինչքանով, ես չգիտեմ ինչքանով ես հետագա քննարկում, եթե այսպես բոլոր տեղից նույն թեմային անդրադառնան, օգտակար կլինի հանրության եւ ազգային ժողովի համար եւ մեր աշխատանքների բուն նպատակին կծառայի, բայց եթե կուզեք, խնդրեմ։ Քվի հիմա ես նախապես ասում եմ, վարման կարգի վերաբերյալ այս, քանի որ այս մի օրինակից բանից ամեն խմբակցունից մի հոգու եմ տալու, կողմնորոշվեք, մի հոգու եմ տալու, Գևոր Պետրոսյան։ Շնորհակալություն, պարոն Միրզյան, ես վերջին չեմ խառնում, ես մասնագիտական բան եմ ասում։ Հանձնաժողովում քննարկման ժամանակ որոշվեց, որ նախագիծը կոչվի ոչ թե աշխատանքային օրենսգրքում լրացում կատարելու մասին, այլ փոփոխություն, խնդրում եմ այդ ձևով հրապարակվի, որովհետև իրականում ոչ թե լրացում էր, բայց ըստ էության դա այն լրացումն էր, որ առավելապես նորմատիվ իրավական ակտերի մասին օրենքի համաձայն, դա որպես փոփոխություննա, դրա համար խնդրում եմ նախագիծը ընդունված համարել։ Շատ լավ, պարոն Պետրոսյան, կարծում եմ որևէ առարկություն չկա հանձնաժողովը, պարոն Վարդանյան, հիշում եք, որ հանձնաժողովում էլ դուք չեք եղել։ Հա, ներողություն, պարոն Զայնալյան, ճիշտ է։ Պարոն Զայնալյան, լավ, չէ, դեպարտամենտ կասկածի տակ չենք դնում ձեր հայտարարությունը։ Չէ, հրապարակվի որպես աշխատանքային օրենսգրքում փոփոխություն կատարելու մասին, ոչ թե լրացում։ Շատ բարի, ես կարծում եմ, որ այս ներվածը զուտ տեխնիկական վրիպակ է եղել։ Արդար խաղի կանոններով Գևորգ Պետրոսյան չենք հաշվում այս բանի մեջ։ Նայրա Զոհրաբյան։ Շնորհակալություն, պարոն Միրզոյան, ես կարծում եմ եւ նաեւ իմ գործընկերների հետ մենք քննարկել ենք, ես չգիտեմ, այստեղ պիտի հստակեցվի իսկապես խաղի կանոնները, որտեղ այս մթնոլորտը հիմա այդ դեպքում մեր հայտարարությունները, մեր ձևակերպումները ինչի ալեգորիաներ չեք ընկալում, ես կարծում եմ մենք միասին պիտի մշակենք, ես չգիտեմ, փոխադարձ ինչ-որ մի էթիկայի կանոններ, ինչ ես ինքս, ուրեմն այլևս չեմ պատրաստվում հանդուրժել որոշ պատգամավորների, անձնապես իմ հասցեին այս ամբյոնից հնչեցրած անձնական վիրավորանքները եւ որոշների վերաբերյալ ես արդեն մտածում եմ սկսել իրավական գործընթաց, որովհետեւ ինձ ուղակի մարդկայինորեն մտահոգում է, մտասևերում է ինձ իմ անձի հանդեպ, եւ ես էստեղ արդեն իմ անձի հանդեպ նաեւ որոշակի այսպես իսկապես անվտանգության ռիսկեր եմ տենում, որտեղ այդ մտահոգությունը Ֆրոյդով եւ ինձ ուղակի մտահոգում է իսկապես, եւ ես կարծում եմ, որ իսկապես մտահոգում է, կարծում եմ մենք պիտի կամ միասին որոշենք բարեկրթության այն սահմանները, որից այնդին, այն կարմիր գծերը, որից այնդին ուղակի թույլատրելի չէ անցնել, կամ ես կարծում եմ, որ ցավալի է, խորհրդարանի աշխատանքները ուղակի կազմալուծվելու են։ Հարգելի Տիկին Զորաբյան, միանշանակ ողջունելով ձեր առաջարկ, այնուամենայնիվ, քանի որ այսօր անկեղծ խոսակցության այսպիսի պահ ունենք ազգային ժողովում, պիտի ասեմ, որ կրկին լավ կլինի խաղի կանոնները պահպանեն բոլորը, եւ այդու նրանք, ովքեր առաջարկում են այդ կանոնները, գուցե ես մտաբերեմ դեպքեր, երբ որ այստեղ ասվի
որևէ մի հետաքրքիր խաղաղասիրական բան, եւ այդ նույն ասողը 5 րոպե տարբերությամբ այս դռնից են կողմ բոլորովին այլ էլի հրապարակային հայտարարություն անի, այնպես որ այո, պետք է յուրաքանչյուր այդպիսի բան ասող նաև ինքն իրենից սկսի, իսկ ես միանշանակ ողջունում եմ ձեր ասածը։ Վարման կարգի վերաբերյալ Լուսավոր Հայաստանից ով է խոսում։ Մեկը։ Անի Սամսոնյան։ Հարգելի գործընկերներ, ես ուզում եմ ձեզ նորից նախազգուշացնել հետևյալի մասին։ Եթե ձեզ թվում է, որ հեղափոխական էйֆորիայից եւ ձեր բարձր լեգիտիմ ստացած ձայների գլխապտույտից դուք կարող եք մոտենալ այդ ամբիոնին, գնահատականներ տակ ընդդիմությանը, դաստիարակեք ընդդիմությանը, նվաստացնեք կամ վիրավորեք ընդդիմությանը, ու հետո բարձր ամբիոններից խոսեք ընդդիմության իրավունքների մասին, հետո որոշեք, որ ընդդիմությունը պետք է խելոք նստած իր տեղում լսի այդ ամենը եւ հանդուրժի այդ ամենը, ուրեմն դուք մոլորության մեջ եք։ Բարի եղեք հարգանքով վերաբերվել ընդդիմությանը, ընդդիմության գործառույթներին, հետո նոր որոշեք, թե արդյոք ընդդիմությունը իրավունք ուներ այդ ամբյոնից պաշտպանել իր ինքնասիրությունը, թե չպաշտպանել իր ինքնասիրությունը։ Պարոն Միրզոյան, իսկ եթե մենք խոսում ենք հանրային օգտակար երևույթներից եւ նախաձեռնություններից, ապա առաջինը դա ուղղված է ձեր խմբակցությանը, որը հենց երեք տապալեց հանրային օգտակարություն, օգտակարության արժեք ունեցող մեր նախաձեռնությունը։ Իմ քայլը խմբակցությունից, Վարման կարգի վերաբերյալ Լիլիթ Մակունց։ Պայմանավորվել ենք։ Շնորհակալություն, հարգելի գործընկերներ։ Պարոն Գորգիսյան, եթե թույլ տաք, ես խոսեմ։ Այսօր ծնունդն է, պարոն Գորգիսյան։ Դեռ ակտիվ կլինի օրը, հուսով եմ։ Հարգելի գործընկերներ, այստեղ բոլորս, կարծում եմ, ովքեր առնվազն հանրային խոսեցին, կարևորեցին կամ մեծ մասը կարևորեց ազգային ժողովի ող մտնոլորտը, եւ որ անձնավորելը, խոսքի անձնավորումը անընդունելի է բոլորիս կողմից, եւ հետեւաբար ես առաջարկում եմ, որ առնվազն նրանք, ովքեր խոսեցին, հետևեն այս կանոններին, եւ մենք միանշանակ, որ բովանդակային դաշտից չտեղափոխենք անձնական, եւ հետո դժգոհություններ չհնչեցնենք, որ այդ անձնական թիրախավորումներին հնչում են պատասխան թիրախավորումներ։ Ես խնդրում եմ, որ մենք իսկապես յուրաքանչյուրս պատասխանատվություն կրենք, հատկապես ովքեր խմբակցությունների ղեկավարներ են, պարոն Մարուկյան, ես հուսով եմ, որ մենք կնպաստենք նրան, որպեսզի մտնոլորտը ազգային ժողովում լինի բացառապես աշխատանքային, եւ մենք կենտրոնանանք ինքս բնականաբար իմ խոսքով, իմ հանրային ելույթներով միանշանակ պատրաստակամ եմ, եւ որևէ, այսինքն այս ընթացքում որևէ այլ բան տեղի չի ունեցել անձամբ իմ կողմից, եւ ես խնդրում եմ, որ մենք բոլորս իսկապես վերադառնանք նորմալ աշխատանքային հունի։ Շնորհակալ եմ։ Հա, հիմա էլ ձեզ եմ տալի, հա՞։ Այս օրենքի հետ կապված Պարոն Մարուկյան, ես իմ իրավունքները գիտեմ, կարող եմ Վարման կարգի վերաբերյալ ձայնը տալ, քվեարկությունից առաջ կարող եմ հետո, հետո Էդմոն Մարուկյան, Վարման կարգի վերաբերյալ։ Սխալ եք։ Պարոն Միրզոյան, իմ բոլոր պահանջները ուղղված են ձեզ, Տիկին Մակունց, իմ բոլոր պահանջները ուղղված են ԱԺ նախագահին։ ԱԺ նախագահը Սամարադրության և Սամարադրական Օրենք Կանոնակարգի համաձայն ներկայացնում է ազգային ժողովը և ներկայացնում է ազգային ժողովի բոլոր պատգամավորներին։ Մենք երկու օրվա ընթացքում արձանագրենք, որ ԱԺ նախագահը անաչար արբիտր չի, ԱԺ նախագահը ներկայացնում է իմ քայլը դաշինքը միայն, ոչ թե ամբողջ ազգային ժողովը, և ԱԺ նախագահը չի կարողանում ապահովել ազգային ժողովի բնականոն գործունեությունը։ ԱԺ նախագահը ոտնահարում է իրավունքները, ԱԺ նախագահը օգտվում է կանոնակարգ օրենքից այնպես, ինչպես երբեք որևէ մեկը չի օգտվել, և պետք է նաև այստեղ հստակ ասեմ, որ ցանկացած սանկցիա, որ այդտեղ նշված է, դրանք բացառիկ միջոցներ են, դրանք չեն կարող ամեն օր կիրառվել, և դրանք ինքնահաստատման մեթոդներ չեն որևէ մեկի համար, և դուք սանկցիաները չհաշահել եք, պարոն Միրզոյան, և դա է պատճառը նաև, որ դուք այլևս ինձ համար անաչառ արբիտր չեք, և չեք ներկայացնում ամբողջ ազգային ժողովը։ Եվ դուք նպաստել եք ընդդիմության իրավունքների սահմանափակմանը, ընդդիմության իրավունքների խախտմանը, և չեք կարողացել ապահովել ազգային ժողովի բնականոն գործունեությունը։ Այսա ամբողջ էությունը։ Իր գրավելումա վիրավորանքների, ալեգորիաներով այնպիսի վիրավորանքներ կարող ենք տալ, որ տակից դուրս չեն գա։ Ինչ աշակ մալեգորիա է արել։
դուք այդտեղ նստած եք, պարոն Միրզոյան, մարդը ալիգորիա վիրավորում է։ Պարոն Մարուկյան, հազարավոր մարդ կա ասենք, այդ մարդը յանուն տեղնա դրե։ Լռություն դահլիճում խնդրում եմ, Սասուն Միքայելյան վարման կարգի վերաբերյալ։ Բայց խոսած Մարուկյան, ասես Սասուն Միքայելյանի կը խոսած։ Չէ, հիմա ուզում եք դուք։ Ես Սամբիոնից մի անգամ ելույթ եմ ունեցել, ասել եմ խնդրում եմ կոլեկտիվ ցան սահմաններում ընդդիմություն դա չի նշանակում, որ իշխանության քննադատել կամ բարձր խոսալ կամ չգիտեմ իրար վիրավորել ինչ որ դիվիդենդ կշահի ժողովրդի մեջ, եկեք իրար արգենք պլյուս դրան Տիկին Սամսոնյան, ես կյանքիս մեջ մոլորված չեմ եղել, որ խոսում եք ինչ որ մեկից անձնական վիրավորված եք, ասեք իր անունը կամ ազգանունը, ես կյանքիս մեջ վիրավորված չեմ եղել բոլոր պայմաններով, որտեղ էլ եմ, դրա համար ես խնդրում եմ բոլոր խմբակցություններից, եկեք չվերածենք ես, ինչ չեմ սա լիստը ընդանում, եկեք ես շրջանակներում խոսանք, վիճաբանությունը պետք է եկեք դենք վիճենք, ծեցենք իրար, պրոբլեմ չկա, չի կարելի ես դալիճում ժողովրդին ցույց տալ եսին, կտոս միլեի է, սպասիբա։ Վարման կարգի վերաբերյալ Գևոր Գորգիսյան։ Շնորհակալություն։ Պարոն Միրզոյան, երբ անդադ մեջ բերում եք անում կանոնակարգ օրենքից, այստեղ հստակ գրված այն ամեն ինչը, ինչ դուք պիտի ստուգեք, մինչև հաստատելը, որ ստեղծվում է իրավունքի ուժով, քննիչ անձնաժողովը, որոնցից առաջի կետով անցվում է քննության առարկան և իրավասության ոլորտը։ Հետևաբար այն պահին, երբ դուք հաստատել եք և չեք հետ ուղարկել փաստաթղթը, 23-րդ հոդված 3-րդ կետ, խնդրում եմ նայեք, այդ պահից իրավունքի ուժով ստեղծվել է այդ քննիչ անձնաժողովը և այո, դուք որպես ազգային ժողովի նախագահ, ոչ թե իմ քայլը խմբակցության նախագահ, որովհետև մենք նաև ձեզ դրա համար ենք ձայն տվել, դուք խոստացել եք պարոն Միրզոյան լինել ամբողջ ազգային ժողովի նախագահ, և դուք Հայաստանի պատմության մեջ ամենաշատ ձայնով ընտրված ազգային ժողովի նախագահն եք, մենք այդ կրեդիտը ձեզ տվել ենք, դուք խոստացել եք լինել բոլորիս նախագահ, և այս պահին դուք չեք ապահովել ազգային ժողովում քնիչ հանձնաժողով ձևավորելու 1/4 պատգամավորների իրավունքը։ Իսկ եթե ալիգորիաներին անդրադառնանք, մենք անգլիական ասացվածներից կարող ենք վերադառնալ հայկական ասացվածների, որտեղ ասվում է խոզի գլուխը դնում ես խալու վրա, գլորվում ընկնում է ցեղը։ Եկեք մնանք կոռեկտության սահմաններում, խնդրում եմ, ալիգորիաները շատ են։ Շնորհակալի մի վարկյան ժողովուրդ, հասկացանք, մի վարկյան։ Հարգելի պարոն Գորգիսյան, ես է ձեր մեջ բերած ասացվածք ինքս շատ եմ սիրում, իսկապես իմաստուն ասացվածք է, արժի որ մտածենք դրա մասին։ Հիմա ձեր առաջարկած, որտեղ ասում եք, մի քիչ ուշադիր կարդացեք, էլի սա որպես խնդրանք եմ ասում, նայեք ինչ ա գրած ձեր հիշատակած հոդվածում, ասում ա, եթե մի վարկյան կարդում եմ, այ աղբեր, ասում է, եթե այդ հանձնված թղթերի մեջ նշված են, ասում է, որտեղ նշվում է, ժորջան, կարդում եմ, հասկացանք, մի վարկյան, որտեղ նշվում են առաջին քննության առարկան և իրավասության ոլորտը, ձեր ներկայացրած փաստաթղթերում նշված էին քննության առարկան և իրավասության ոլորտը, չի ասում, ազգային ժողովի նախագահը իրավաչափ է համարում, գնահատում է, հավաստում է, ասում է, եթե այդ փաստաթղթերում նշված են առարկային իրավասության ոլորտը, ոչ, չի ստուգում, ասում է, եթե նշված են, լավ դե իսկականից էլի, Վարման կարգի վերաբերյալ Ռուբեն Ռուբինյան, հանգստություն, պարոն Սարգսյան, հանգստություն, դահլիճում պահպանեք, Ռուբեն Ռուբինյան։ Պարոն Միրզոյան, հիմա արդեն ես եմ ստիպված ձեզ խնդրել ապահովել ազգային ժողովի նիստերի բնականոն ընթացքը, ես կարծում եմ, մենք, պարոն Միքայելյան, մի վարկյան, էլի, մի վարկյան, ես կարծում եմ, ոչ մենք, ոչ էլ մեզ դիտողները մեղավոր չեն, որ Լուսավոր Հայաստանը կանոնակարգ օրենքը հասկանալու խնդիր ունի ես հարցի առումով, կամ որ պարոն Մարուկյանը և Լուսավոր Հայաստանը նեղացած են ձեզնից, պարոն Միրզոյան, եկեք անցնենք մեր օրակարգին և աշխատենք, շնորհակալություն։ Մենք քվեարկեցինք արդեն, Տիկին Սամսոնյանին էլ լսենք, հետո ինձ մեղադրելու են բնական գործունեությունը չապավելու մեջ, Տիկին Սամսոնյան, Վարման կարգով վերջին ելույթը։ Շնորհակալություն։
Հարգելի, ուրեմն մեզ մի սովորեցրեք, թե վարման կարգը ինչի մասին է, հարգելի Տիկին Ջուրակյան, հարգելի գործընկերներ. Ալիջան, պահպանենք լռություն։ Դուք անընդհատ մեզ փորձում եք ազգային ժողովի կանոնակարգով և սահմանադրությամբ նեղը գցել, բայց նույնիսկ չեք կարողանում կոնկրետ կարդալ որ հոդվածներով և չեք կարողանում նորմալ հոդաբարձ ձևով բացատրել, թե ինչու էր այս նախաձեռնությունը հակասահմանադրական։ Եվ այսօր մենք փորձում ենք ձեզ ևս մեկ անգամ բացատրել, որ դուք խախտել եք ազգային ժողովում ընդդիմության իրավունքները, որ ազգային ժողովի նախագահը խախտել է հավասարակշռությունը, խախտել է համերաշխությունը ազգային ժողովում և խախտել է այն պահից, երբ ան լրջորեն թույլ է տվել նաև իր ֆեյսբուքյան պատին տեղադրել լուսանկար, որտեղ վիրավորական հասցեական փորձում է ինչ-որ ակնարկներ անել ընդդիմության հասցեին, երբ որ ձեր փոխվարչապետը և ձեր հանձնաժողովի նախագաներից մեկը փորձում է նույն ֆեյսբուքում վիրավորել, կենացը խմել ընդդիմության և ակնարկներ անել ընդդիմության հասցեին, և այս ամենի պահվածքից հետո, երբ որ դուք անմեղսունակ ձևով փորձում եք մեզ ասել, որ մեր նախաձեռնությունը հակասահմանադրական է, դուք այսպիսով խախտում եք պարլամենտական մշակույթը։ Լրություն, ժամանակը սպառվել է, խոսափողը անջատեք։